Աղոթենք եւ մեր ժամանակը Տիրոջ հանձնենք։ Սիրելի հաշունագալ ենք անգամ մի եւս Տեր այս հնարավորության համար քաղցր հնարավորություն ունենք քո արժեվդ գտնվելու, միասին Տեր քո խոսքը ուսումնասիրելու, աղոթքով Տեր ներգայանալու, մեր սրտերը քո արժև բերելու, ով Տեր, եւ մեր սրտերը ցանկանում են, որ անգամ մի եւս քո խոսքի միջոցով ավելի Տեր քեզ տեսնանք, քեզ ճանաչենք, քեզ մեզ սովորենք եւ Տեր որբեսի մեր կյանքերը ավելի Քրիստոսավայել լինեն։ Մեր նպատակը սա է Տեր, որովհետեւ հավատում ենք, որ քո խոսքի նպատակը սա է, Աստծո խոսքի ուսումնասիրության վերաբերյալ։ Ով Տեր շնորհակալ եմ քույրերիս եղբայրներիս համար, որ ներկա են թե առցանց եւ թե այստեղ, ով Տեր օրհնիր մեր ժամը եւ քո խոսքի այս զրույցը ուսումնասիրությունը թող քո Սուրբ Օգին Տեր ինքը լինի մեզ սովորեցնողը քո խոսքի միջոցով։ Հիսուսի անունով խնդրում ենք Տեր, դու բարավորվիր, ամեն։ 9-րդ գլուխ առաջին թագավորների 9-րդ գլուխ այստեղ տեսնում ենք, որ Աստծո նախախնամության համաձայն ինչպես Տերը օգտագործում է նույնիսկ Էշերի գորուստը այս բարակային անշուշտ Սավուղի հորը Գիսի Էշերը եւ այդպիսով միացնում է Սավուղի Սամվել մարգարեի հետ։ Այսինքն մի խոսքով ինք Սավուղ այսինքն չգիտեր թե ինչ պիտի լիներ, թե ինչու համար այդպես պատահեց, բայց մենք տեսնում ենք, որ Աստված ինք իր գերիշխանության մեջը նույնիսկ մեր կյանքի ամենաբարձ բաները օգտագործում է, որպեսզի իր կամքը կատարի։ Այդ սկզբունքը հստակորեն տեսնում ենք այստեղ։ Ուրեմն Աստծո խոսքը ասում է Բենյամինի ցեղից մի ուժեղ մարդ կար, ուժեղ ասելով էս բարակային, այսինքն մեկը որ ինք իշխանություն ուներ, հարկված մեկն էր, կարևոր մեկն էր այդ առումով, այդ հասկացությունով։ Եվ նրա անունը Կիս էր։ Նա Բենյամինի որդի, Աբիայի որդու, Բեկովրաթի որդու, Սերորի որդու, Աբիելի որդին էր։ Նրա այստեղ դոմաբանությունը, ազգաբանությունը կա։ Գիսը մի որդի ուներ, անունը Սավուղ, որը երիտասարդ ու գեղեցիկ տղամարդ էր։ Եվ Իսրայելի որդիների մեջ նրանից գեղեցիկ մարդ չկար։ Ուսերից վեր նա բարձր էր ամբողջ ժողովրդից։ Սավուղի հոր Գիսի Էշերը գորան, եւ Գիսն իր որդի Սավուղին ասաց. Ծառաներից մեկին հետդ վերցրու, վերգաց, գնա Էշերը բնդրիր։ Հիմա այստեղ գանք առնենք եւ անդրադառնանք, որ մինչեւ հիմա մի խոսքով պատմական համատեքստը իրադարձությունը ինչ է, իհարկե այստեղ Էշերը գորած են եւ ինչպես մի քիչ առաջ նշեցինք, Տերը պիտի օգտագործի այդ Էշերի կորուստը, որբեսի Սավուղ մի վայրից մյուս վայրից էլի ուրիշ մի վայր գնա, մինչև հասնի այնտեղը, որ Սամվել մարգարեին հանդիպի։ Իհարկե, Աստված կարող էր Սամվելի ասեր, որ Սամվել ջան, դու պիտի գնաս վաղ առավոտ օրինակ, այս ինչ տեղը հանդիպես Սավուղի, բայց Տերը այսպես ինք ընտրեց անել, թույլատրեց այդպես պատահի եւ մեր կյանքերում է այս սկզբունքը մեզ սովորեցնում է, որ երբեմն մենք չենք հասկանում այն իրադարձությունները, բաները, որ պատահում են մեր կյանքերում, եւ հետո ասում ենք, վայ, որքան ժամանակ գործվում է, որքան գորուստի մատնվում է մեր ասենք ժամանակը, մենք կարանք այդ ժամանակը օգտագործել, ծախսել լավ նպատակների համար, քան թե ոնց որ հիաստատված մի վայրից մյուս վայրը ժամերով կամ կիլոմետրերով գնա, ավտո չկար այն այդեն։ Արկադի եղբայր այնտեղ չէր, որ զանգես ասես Արկադի ջան, մենք սերվիս պետք ունենք այդ առումով, ոչ, չկար։ Բայց Աստված այդպես արեց։ Հիմա առաջին հարցը, որ մեր հարցատերթիկում ունենք, ինչն է ցույց տալիս երրորդ համարը Սավուղի բնավորության մասին։ Հնազանդ էր հորը, խոնար էր, մտիկանող էր իր ծնողքի խնդրանքիր, ինչու որովհետև չորրորդ համար ասում է, չէ, նա էլ անցավ Եփրեմի սարից, այսինքն մի խոսքով ինք այդ ճանապարհորդության ներգրավեց, գնաց։ Արարգություն չկա, հորը չասեց, որ
Ինչպես որ երբեմն երեխաները կարան այդպես պատանի տարիքին ասել չէ, ես չեմ ուզում անել։ Հայրը բամը ասում է կամ մայրը բամը ասում է եւ ինքը ասում է չէ, ես ժամանակ չունեմ, սպաղ եմ եւ այլն։ Ոչ, ինքը արեց սա։ Եվ սա լավ է։ Հիմա սավուղը միշտ քեշ, ասենք վատ, ասենք ագնոսներով չնայենք, ինչու որ մենք գիտենք ինքը վատ բաներ ուներ, բայց 40 տարի թակավորեց Իսրայելի վրա։ 40 տարի թակավորելը հեշտ չէ, եթե ինք լավ մաս չունենար, լավ գոմ չունենար եւ մինչեւ որ Դավիթ անշուշտ հասավ այնտեղը, որ պետք է ասներ ազո ժամանակակրթության մեջ, արդեն թակավորությունը ձևակերպված էր եւ Տերը կործածեց Սավուղի այդ ասենք կարողություններ, ինչ որ Տերը տված է նրան։ Իհարկե, եւ որ Ադենը կա հարաճիկա ամիսներում Տերը գամի կտեսնենք Սավուղի թերություններն ալ տեսնում ենք, իր վատ գոմերն ալ կտեսնենք, բայց երիտասարդ վիճակում սա մեզ ցույց տալիս է, որ շատ անգամ մեր բնութագիրը կարա փոխվել ժամանակի առումով։ Երիտասարդ վիճակում տեսնում ենք, որ Սավուղ, այո, հնազանդություն ունի իր հորը, իհարկե, չէ՞ ոչ, եթե բադվե հայրդ եւ մայրդ չլինի, 10 բադվիրանների խախտում կա, քոնե մեկը այդ առումով։ Բայց տեսնում ենք, ինչպես հայ եղբայրն ասես, խոնարհություն կա։ Մտիկանում է հնազանդություն կա, եւ այո, իր խոնարհությունը Տերկամի հաջորդ չորեքշաբթի կտեսնենք 10-րդ գլխի մեջ։ Խոնարհության այդ քահապար ընդեղալ կարանք տեսնել։ Ուրեմն լավ բաներ երիտասարդության ուներ, բայց միշտ ուսկուշ պետք է լինենք, որ երբ մեր ցանկի իրադարձությունները փոխվում են, դարբեր իրադարձություններու ենթարկվում ենք, դարբեր իրավիճակների առաջ գտնվում ենք, շատ անգամ մեր բնութագիրը սկսի այնպիսի գոմ գնալ, ուր ավելի բացասական է, նեգատիվ է։ Եվ չենք ուզում, որ լինենք այնտեղ ինչ որ Սավուղ կլինի առաջիկա ասենք գլխների մեջ։ Բայց ինք անցավ 4-րդ համարը ասում է Եփրեմի սարից, Սաղիսա երկրից էլ անցավ, բայց չգտան։ Եվ Սաղիմի երկրից էլ անցան, բայց այնտեղ էլ չկային։ Բենյամինյանների երկրից էլ անցան, բայց չգտան։ Երբ եկան Սուփի երկիրը, Սավուղն իր հետ եկած ծառային ասաց. «Եկ վերադառնանք։ Գուցե իմ հայրը էշերին թողնելով մեզ համար մտահոգվի»։ Հիմա երկրորդ հարցը. ինչ կարող ենք ասել Սավուղի բնավորության մասին 5-րդ համարից։ Շատ լավ, իմ կարծիքով ներկայացնում է լավ բնավորություն, որ ինքը սկսում է մտածել իր հոր մասին, որ հերը արդեն անհանգստանա, եւ տելեֆոն չկար, որ զանգել է տղաս, որ այս իմ կարծիքով Ինչ գիտես տելեֆոն չկար։ Գադակ է։ Կարող վասավիրանոց կար, որ կարելի էր։ Չէ, տելեֆոն չկար, հաստատ։ Դրա համար իմ կարծիքով շատ լավ բնավորություն է։ Այո, ճիշտ է պատասխանը, Վարամ ջան, որովհետև ինքը հորը մտածում է եւ հստակորեն ասում է նրա ծառային, որ գուցե իմ հայրը իշխերին թողնելով մեզ համար մտահոգվի։ Ինչու որովհետև մենք չգիտենք որքան ժամանակ անցկացել է, ինչու որովհետև կարող է որ չգիտեմ քանի օր է, քանի շաբաթ է, հավանական է քանի օրեր եղած է, քանի օրեր եղած է, Իսրայելի մեջ է, օրերով պետք է խոսենք, բայց էլի եւ որ ինքը նկատի ունի, որ հայրը գարա սկսել, այո, անհանգստանալ, ուրեմն արի վերադառնանք։ Այսինքն մի խոսքով երբեմն մեր ցանկի հարաբերությունները ավելի կարևոր, երբեմն ասում եմ էլի Ետ դասավոր եմ ասած, մեր ցանկի հարաբերությունները ավելի կարևոր են, քան թե մեր իրերը, ունեցած բաները, ինչու որովհետև ավելի թանկագին է մեր հարաբերությունները։ Սա ցույց տալիս է, այո, իր հայրն է հասկանում ենք, բայց սա իր ծառային ալ ցույց տալիս է, որ նա է, իմ հայրս ավելի կարևոր է, քան թե այդ զորնակ թանկարժեք էշերը, ինչու որ էշերը այնատենվա կարևոր, ասին կենթարիներ էին, տրանսպորտեր, Բեռնադար, ասին Yandex Բեռնադար բան չկան այնադեն էշերը գային, այդպես Արկադի ջան։ Արդեն որ մտածմունքը որ էշերին կթողնի, մեր մասին կսկսի մտածել էլի։ Ինքը գիտեր հորը, մտածելակերպն էր, հա։ Ճիշտ է, էշերը թանկարժեք էին, բայց
իր տղան ավելի Ավելի։ կարևոր է։ Հա, եւ ինքը մտահոգվում է հորը վրայով, որ չեմ ուզում ասում, որ հայրս նեղանա եւ մտահոգվի իմ վրայով, մեր վրայով, ավելի լավ է իդ վերադառնանք։ Բայց ծառան նրան ասաց. հիմա Տերը այստեղը գործածում է ծառային։ Հստակորեն տեսնում ենք 6-րդ ամառից։ Ահա այս քաղաքում ազու մարդ կա։ Հիմա ազու մարդ եւ որ ասում է, ումի մասին խոսում ենք, Մարգարեի մասին եւ հղումը Սամվել Մարգարեի մասին է։ Ռեֆերենսը Սամվել Մարգարեի մասին է։ Այս քաղաքում ազու մարդ կա, նա մի բադվավոր մարդ է։ Եվ ամեն բան, ինչ որ ասում է, անպատճառ կատարվում է։ Ինչու եթե մենք գիտենք երկրորդ օրինացից, եթե Մարգարեմը մի բան ասե եւ չկատարվի, ադի Մարգարե չէ։ Չի կարելի ազո Մարգարեն, եթե զորնակ 40 տարի ծառայեց Մարգարեություն անելով։ 40 տարվա մեջ պատկերացրեք, որ որքան անգամներ ինքը Մարգարեություն պետք է արած լինի։ Եվ Մարգարեությունը, որ ասում ենք, Մարգարեմը երկու կարևոր դեր ուներ, թիվ 1 ժողովրդին սովորեցնելու եւ հանդիմանելու նրանց մեղքերի առումով։ Կարանք այս երկուքը գիսել, ասել սովորեցնելու Տիրոջ խոսքից, թիվ 2 հանդիմանելու եւ որ մեղքի մեջ են, եւ թիվ 3 իհարկե աբակայի վերաբերյալ կուշագելու Տիրոջով, Տիրոջ կողմից։ Եվ ինչ որ ասեցինք մի քիչ առաջ, սրա մասին է, որ ազո Մարգարեն ինք եւ որ մի բան ասե, ինչպես որ այստեղ ծառան արդեն այդ հասկացողությունը հայտնաբերում է, որ ասելով, որ ինք բադվավոր մարդ է, եւ ինչ լավ վկայություն է սա Մարգարեի վրայով, բադվավոր մարդ է։ Երանի ազո ժողովուրդը եւ մարդիկ ընդհանրապես կարողանան ասել հոգեվոր կորձավորների նկատմամբ, որ այդ մարդը բադվավոր մարդ է։ Հիմա որքան գիտեր այս ծառան Սամվելի վրայով, մենք չգիտենք, բայց բավարար գիտեր, որ ինք պատվավոր մարդ է եւ ամեն բան, նայեցեք, բացառություն չկա։ Ինչ որ ասում է, անպատճառ կատարվում է։ Այսինքն իր հասկացողությունը 100% սուրբ կրային է, մինչեւ այնադեմ, որ ինքը գիտե, որ այդ ազո մարդը, ազո Մարգարեն լինելով իր ամեն ասածը կատարվում է։ Բացառություն չկա։ Եվ նրա համար է, որ այսօր երբեմն հանդիպում ենք որոշ եկեղեցիների մեջ ասինչ անձը Մարգարե է եւ այլն, մենք չունենք այդպիսի անձիկ մեր եկեղեցիում, որով մենք չենք հավատում սուկրայինորեն այսօր նոր գդագարանյան Մարգարեներ կան այդ առումով։ Հիմա Մարգարեություն բառը սուրբ գրքի մեջ բարձրապես ասել է այդ խոսքերը, ասին հագիչ կերպով, ինչ որ Աստված սովորեցրած է, խոսել այդ բաները, մարդոց սովորեցնել, հանդիմանել, բայց իհարկե Մարգարեություն կա, որ եթե աբակա կուշագելու լինես, մենք այդ բանը չունենք։ Հիմա դի ուրիշ թեմա է, բայց բարձրապես ասելով, որ 5 դագարանի Մարգարեները գիտենք նրանք ով էին, նոր դագարանի Մարգարեներ անունով մենք անպայման չունենք, որքան որ 5 դագարանում ունենք, բայց Մարգարեական բարգևը նոր դագարանի սկզբնական տարաշրջանում արգա էր։ Դերը իր եկեղեցիների մեջ տակավին իր խոսքը լրիվ դրված չլինելով բոլոր իր ժողովրդին Մարգարեների միջոցով էլ գործում էր եւ Մարգարեները սովորեցնում էին ազո խոսքի համաձայն, ինչպես որ Սուրբ Օքին այդ հայտնությունը տալիս էր նրանց։ Նրա համար է որ հավատում ենք, որ այդ բարգևը այսօր արգա չէ, ոնց արգա էր առաջին տարում կամ այն ադեմվա շրջանում։ Եվ որ ազո խոսքը տրվեց, հավաքվեց, հիմա ես միայն առաջին տարում ասին չեմ խոսում, որովհետև սա անցումային շրջան էր, միայն առաջին տարը չէր, մինչև որ լրիվ սուրբ գիրքը հանձնվեցավ եկեղեցվա, ժամանակ վերցրեց ավելի երկար, եւ նրանից հետո արդեն տեսնում ենք, որ նրա գարիկը չկա, այդ մարգարեական նոր գդագարանյան մարգարեական բարգևի գարիկը չկա։ Բայց վերաթարնալով այստեղ 6-րդ համարում ասեց, ինչ որ ազո մարդը ասում է, անպատճառ կատարվում է։ Եկ հիմա այնտեղ գնանք, գուցե մեզ ցույց տա մեր գնալու ճանապարհը։ Ահավասիկ ինք արդեն իսկ գիտի, որ եթե նրա գնանք, նրա դիմենք, ազո մարդը ինք մեզ պիտի ուղղորդի։ Պիտի ասե, ինչ պետք է անենք, մեզ պիտի ասե։ Կարելի է հարցնել։ Իհարկե։ Այս որ դուք ասեցիք 6-րդ համարում, որ մարգարեները հիմա բարձր մենք չենք հավատում, չէ՞ որ հիմա կան, հա։
բայց այստեղ ոնց որ վարչապետության մեջ չի հարցերը, չէ՞, այստեղ ոնց որ իրանք ուզում են իմանան, sense սովորական sense հարց, որտեղ է այս Եշերը։ Եշերը, Հա, հա։ հիմա մի հատ հարցն է, հիմա քրիստոնյա հասկանալի է, որ Աստվածաշնչում սա գրած է, չէ, վարչապետության ու վարդապետության, բայց երբ որ թեկուզ որոշումներ ես ուզում կատարես, չէ, այդ որոշումները ոնց է հիմա կատարվում, եթե մարգարե չկա, հիմա ով է օգնում մեզ, Սուրբ Հոգին է օգնում կամ խորհուրդը, ոնց է։ Հիմա ազոխոսք ունենք մեր մոտ։ Այնադեն ազոխոսքը ժողովուրդը դակավին իր կատարելությամբ չունեին, նույնիսկ Սամվելի օրով։ Թեր դակավին մենք գիտենք որքան ազոխոսքից կար Մովսեսի քրությունները։ Միան այդպես։ So նրա համար է որ լրիվ նրանք ազո հայտնությունը չունեն, մենք այսօր ունենք եւ ուղղորդվում ենք ազո հայտնությամբ ամեն բանի առաջ եւ նրանից հետ կանշուշտ ազո զավակների միջոցով որ Աստված իր Սուրբ Օգու միջոցով այդ իմաստուն տալիս է իհարկե ազո խոսքը օգտագործելով մեր հոգեվոր փորձառությունները ազո խոսքի լույսի ներքո օգտագործելով գարանք իրար խրադել ուղղություն տալ հիմա Մարգարեի բարակային Սամվելի բարակային արծը դարբեր է որ Սամվել իրենց պետք է ասե եւ ուր են էշերը նրանց նպատակը սա էր ինչու որովհետեւ եւ որ ասում է որ գուցե մեզ ցույց տա մեր գնալու ճանապարհը այսինքն մի խոսքով ուր գնանք որ էշերը գտնենք նրա մասին է հարցը so ինք այդ առաջարկով մոդիկացավ Սավուղի եւ Սավուղը իր ծառային ասաց բայց նայեցեք եթե գնանք ինչ տանենք այդ մարդու համար ահա հարցը բագասել է հացը ներողություն բագասել է մեր ամաններից եւ մի ընձայել չունենք ազո մարդուն տանելու ինչ ունենք մեզ մոտ հիմա այս մոդեցումը հա սուտ գրային է ինչու որովհետեւ զորօրինակ 3 թագավորների օրնայինք 14-րդ գլուխ 3 թագավորների 14 1-ից 3 զորնակ մեկ երկու օրինակներ տեսենք որ այդ նվեր տանելու սովորությունը այն ատեն այսին լայնատարած էր մարդիկ հասկանում էին որ ազո մարդուկով գնացիր մի բան կդանես հետդ իբր շնորհակալության նպատակով այդ ժամանակ հիվանդացավ Երոբովամի որդին Աբիան եւ Երոբովամն ասաց իր գնոջը վերգած Գերբարանքդ փոխիր որ քեզ չճանաչեն թե դու Երոբովամի կինն ես եւ գնասելով ահա այնտեղ է Աքիա մարգարեն նա ինձ համար ասել է թե ես պիտի թակավորեմ այս ժողովրդի վրա 10 հաց բլիթներ ու մի բարջ մեղր վերցրու եւ գնա նրա մոտ եւ նա քեզ կասի թե ինչ պիտի լինի երեխայի հետ հիմա այս բարակամ համատեքստը պետք չունենք նկատի ունենալու բարձրապես որ ինք ոնց ասեց գնա դար մարգարեին մի բան մի հետ դար որովհետեւ ինչու խնդրակ ունես հետո 4-րդ թակավորած 8-րդ գլուխ շարունակում մոտորապես նույնն է բայց մարդուկում որ գնում է նվեր տանում հա դի ուրիշ բան է Արթուր Պասյա ադի քաղաքավարության բան հայկական սովորության ասի ազո մարգարեի հետ կապ ունեցող ցար հա անբարակային մի խոսքով ժողովուրդը բարդատրված կումեին այն օրերուն հա հիմա մենք այսօր բարդատրված չենք օրինակ եթե գնացինք հոգևոր առաջնորդի մտունը որ անպայման պետք է բամը տանենք ես այդպեսի սուկրային օրենք չկա հարկանքի բան ուրիշ բան է հա մեր արդեն նա ուր է շոկոլադը վարամը շոկոլադը Այստեղ դրած էր գարցի ինձ համար է հիմա գնաց չկա Եվ նայեցեք հիմա հաջորդ հատվածը որ էլի այս թեմայի վրա ուզում եմ շատ արագ անդրադառնանք 4-րդ թագավորների 8-րդ գլուխ 7-ից 8 համարները 4-րդ թագավորած 8-րդ գլուխ 7-ից 8 համարները Եվ Եղիսեն գնաց Դամասկոս Ասորիների Բենադադ թագավորը հիվանդ էր Եվ նրան հայտնեցին, թե Աստծու մարդը եկել է մինչև այստեղ, ինչու որ Եղիսեն այնտեղ ներկա է, և թագավորն ասաց Ազայելին, ձեռքդ ընձա վերցրու, գնա Աստծու մարդուն դիմավորելու և նրա միջոցով հարցրու Տիրոջը ասելով, արդյոք պիտի առողջանամ այս հիվանդությունից, այսինքն նույնիսկ այստեղ Հեթանոս թագավորը, Ասորիների Բենադադ թագավորը, որ հիվանդ էր, ինքն էլ հասկանում է այդ
մոդեցումը պետք է լինի ազոմարդու նկատմամբ, որ այդ դադարք ցերկով մի գնար, մի բան դար։ Հիմա ճիշտ ոս նույնը տեսնում ենք մեր հատվածում, մեկ թագավորների 9:7-ում։ Եվ ասեց, բոնա է, մենք ընձած չունենք, ինչ տանենք էդերնից, Սավուղ հարցրեց, եւ ծառան դարձյալ, ինչու որովհետեւ նրանց, այսինքն հացը արդեն բագասել է, արդեն քանի օր է ճանապարհում են, կերել են վերջացել է։ Եվ ծառան դարձյալ Սավուղին պատասխանեց ու ասաց. «Այս ծառան հետաքրական բնութագիր ունի, որովհետեւ ինք ոնց որ այդ առաջնագակ բարդականությունը, բարդավորվածությունը վերցնում է իր ուսերին եւ ինք ուղղորդում է Սավուղի, քաչալերում է Սավուղի։ Եվ տեսնում եք, մենք գիտենք, որ բամությունի ընթացքում, որ Սավուղը ինքն է խնդրո արարգանցը այս գլխի մեջ։ Ինչու է վերջը վերջո իրեն մասին է, որ Սամուել պիտի կա, թագավոր օձի հաջորդ գլխի սկիզբը եւ այլն, բայց գարձեք թե ինք անկարող է իր իրադարձությունների վրա որևէ ցևով վերահսկողություն ցույց տալու։ Ինք վերահսկողություն չունի այդ իրադարձություններին վրա, բայց օգնություն ունի 4 կողմից։ Սա է կարևոր սկզբունք է, որ երբեմն մեր 4 կողմի եղբայր քույրերը մեզ օգնում են մեր ծառայության մեջ, մեր առաքելության մեջ, նույնիսկ եթե մենք մի խոսքով տակավին չգիտենք ինչպիսի անենք եւ ոնց լավ անենք։ Այս բարակային իհարկե Սավուղ կաղապար չունի, ինչ գալիս է նրա գլխին։ 8-րդ համարում ծառան ասեց դարձյալ Սավուղին պատասխանելով. «Ահա ինձ մոտ 1 քառորդ սիգ արձատ կա, այն գտամ Աստծու մարդուն, որ նա մեր ճանապարհը ցույց տա մեզ»։ Հիմա սա չի նշանակում, որ ինքը ոնց որ փողով ուզում է Սամվելի ոնց որ կաշարել, սրա մասին չէ։ Հիմա կարող է որ գրված ցևը այդպեսի թվում է, բայց նա չէ նպատակը։ Հապա իբր շնորհակալություն ցուցաբերելու մարգարեին, որ մենք գտանք ինքը իր բաժինը կանե, իր գործը կանե։ Եվ այստեղ հետո ասում է անցյալում, երբ մի մարդ Իսրայելում գնում էր Աստծուն հարցնելու, այսպես էր ասում. «Եկ դեսանողի մոտ գնանք», անշուտ դեսանողը տեսնել, մեկ որ աբական տեսում է, այդ հասկացողությամբ։ Հա, մարգարեն, առաջ այսօրվա մարգարեին դեսանող էին ասում։ Եվ Սավուղն իր ծառային ասաց. «Լավ ասացիր», այսինքն սա լավ կաղապար է, եկ գնանք։ Ինչու, որովհետև հասկացա, որ որքան կարա շարունակել մի վայրից մյուս վայրը գնալ եւ էշերը չգան, արդեն ժամանակը ուշ է, պետք է դուն վերադառնա, հայրը մտահոգ պիտի լինի, ինքը արդեն այլևս իր միտքը սպաղ է, որ իր հայրը հիմա անհանգստանում է, շատ հավանական է, որ անհանգիստ է մեր վրայով։ Սավուղ ասաց լավ ասացիր, եկ գնանք։ Եվ նրանք գնացին այն քաղաքը, որտեղ բնակվում էր Աստծո մարդը։ Երբ նրանք հիմա Ռամայի մասին, ուտե հիշում ենք, որ ինքը Ռամայում բնակվում էր, երբ նրանք քաղաքը Զարիվերից գնում էին դեպի վեր, հանդիպեցին աղջիկների, որոնք դուրս էին եկել ջուր անելու։ Եվ նրանց ասացին, ինչու, որովհետև մենք հիշում ենք այն օրերում, նույնիսկ Հիսուսի օրերում, կիները գնում էին իրենց ապորներով ջուր քաշելու եւ այլն։ Եվ նրանց ասացին. «Դեսանողն այստեղ է»։ Աղջիկներին հարցնում են։ Եվ աղջիկները նրանց պատասխանեցին ու ասացին. «Այո, ահա քո առջև է, ասի մի քիչ առաջ այնտեղ է։ Հիմա շուտ գնացեք, քանի որ նա այսօր է քաղաք եկել։ Նրա համար, որ ժողովուրդն այսօր այն բարձր դեղում զոհ է մատուցել, ինքը արդեն քաղաք իջած է, ժողովրդի մեջն է, եւ բարձր դեղը պիտի գնա, ուր որ ժողովուրդը պիտի հավաքվեն, որովհետեւ զոհ մատուցվի, իհարկե, Տիրոջ, հենց որ քաղաք մտնեք, նրան իսկույն կգտնեք այնտեղ, քանի որ նա դեռ չի գնացել այն բարձր դեղը, գերագուր ուտելու, որովհետեւ մինչեւ նա չգնա այնտեղ, ժողովուրդը գերագուր չի ուտելու, քանի որ նա է օրհնում զոհը եւ դրանից հետո հրավիրվածներն ուտում են։ Այժմ վեր գացեք եւ դուք հիմա նրան կգտնեք, այսինքն ցեզ մի քիչ առաջ է ասեցին, գնացեք, կհասնեք, եթե արագ գնա կհասնեք։ Հիմա հաջորդ հարցը, երրորդ հարցը։ Ինչպես ենք տեսնում մարգարեի պաշտոնի նկատմամբ ցուցաբերվող արկանքը։ 7-8 համարները եւ 13 համարները, եթե նվեր տանելը, հարկանքը, այո,
ուրիշ Չուտել հա ժողովուրդը սպասում է մինչև որ մարգարեն կա օրտնի ջաշը ասին դա ճիշտ է հա մի քանի բաներով որ ինչու մարգարեի համար չէ այդ հարկանքը ումի հանդեպ հարկանքը Աստծո հանդեպ է որ եթե Աստծո մարգարեն հավատարի մարդ է ինչպես Պողոս Արաքյալը ասեց չէ իմ օրինագից հետևեցեք որով ես Քրիստոսի օրինագին հետևում եմ Պողոս Արաքյալը եթե միան ասեր իմ օրինագից հետևեցեք խնդիրը եւ ինքը շատ լավ գիտե ասեց որով ես Հիսուսի հետևում եմ եւ որ այդպես ասում է այդ խոնարհությամբ ոչ թե ինձ ինքը ասենք ցույց տալու կամ գլուխ կովելու առումով չէ որով ես հետևում եմ նրա ասելով գարակ իմ օրինագից հետևել եւ նրա համար է որ ժողովուրդը տեսնում էին այդպիսի բադվավոր մարդ մարգարեն որ հարկանք կա սպասում ենք նրան հա կարելի սոված են բայց մինչև մարգարեն չգա ժողովուրդը հաց պիտի չուտի պիտի սպասեն նրան եւ այդ հարկանքը անշուշտ այդ ասենք պրոջեկցիա ինչ ասես ռուսերենով հա պրոյեկցիա Աստծո հանդեպ է Աստծո հանդեպ եւ այստեղից տեսնում ենք որ Սվետայի Սադիամացան Վարամի Սադիամացան որ այդ հարկանքը թե ուդելիքի ասենք գերագուրի հաց ուտելու սպասելու առումով Աստծո հանդեպ եւ թե նվեր տանելու իբր շնորհակալություն իբր գոնակ սրտով մոդիկանալու Աստծո մարդուն իբր իր ծառայության համար որ ինք պիտի ասի եւ սա լավ բան է մեզիալ խոնար բահումա Աստծո հանդեպ եւ սա ցույց տալիս է որ Աստծո մարդ եւ որ հավատարիմ է այդ հարկանքը միան Աստծո մարդու հանդեպ չի ամեն բանի առաջ Տիրոջ հանդեպ է Աստծո հանդեպ է այ հա սկսված էս որովհետեւ պատճառը գրած ինչու չեն ուտի որովհետեւ ինքը պիտի օրնի այդ ուտելիքը չէ Կարանք ասենք որ բացի նրանից որ իրանք հարգում էին մարգարային եւ ասում կար օրենք որ պիտի ուտելիք օրնի եթե ուտես բան չորնի այդ ուտելիքը կեղտոտ է այդ ուտելիքը չի բարձր դեղ Աստծո այդ ասենք երկրբակության զոհաբերության հետ կապ ունի նրա համար պետք է սպասեն գիտար հիմա մենք բարձ ենք թե ամենօրյայի մասին չենք խոսում բայց չի տագի ամենօրյայի համար էլ հա ինքը որ դեպս հիմա որ հрьяաները միջև վերջ դեպս բան են անում էլի ուտելիքը ամեն ուտելիք չեն ուտի Ադի ուրիշ թեմա Ադի ուրիշ բան այստեղ ասում է օրնի այդ արարողության հետ է հա այդ ուտելիքի հետ չի կապված չէ արարողության հետ կապված է որ միասին հացա պիտի ուտեն այդ բանից պետք է ուտեն այդ արարողություն չէ հաց պիտի ուտեն այդ արարողությունը գա առավել հաց ուտելն է գա սովորական ժողովուրդը որ սպասում է ոնց է դոնագադարություն է ուրախության ադեն է այդ երկրբակության ադենը հա Սիդոյն Իսրայել ասինքն ուտելիքի հետ Բագսավենյան հա չէ просто մտածեցի որ կուրքերի բանի է եթե դու այդ հա ես այդ հասկացա կուրքերի վրա գնաց չէ այդ դրա համար չէ դրա համար չէ so ուրեմն հետո ասում է 14-րդ համարից եւ նրանք դեպի վեր հիմա քաղաք գնացին ասում է եւ երբ քաղաք էին մտնում նրանց դեմ ահա դուրս եկավ Սամվելը որ բարձր դեղը գնար եւ դերը Սամվելին հայտներ էր դա Սավուղի գալուց մեկ օր առաջ եւ ասել վան այս նույն ժամին Բենյամինի երկրից քեզ մոտ մի մարդ եմ ուղարկել քեզ մոտ եմ ուղարկելու ոչ թե դու պիտի գնաս ինչու որովհետեւ դերը այդ բոլոր այն ատենվա այդ իրադարձությունը զոհաբերության է տոնագադարությունը բոլորը հաշիվի առած է որ ժողովրդի ծրագրած է որ ժողովրդի առաջ Սավուղի այդ ասենք թե թակավոր օծվելու այդ իրադարձությունը տեսնեն ինչու որովհետև միան եթե թակուն բան մանի ժողովուրդը իմացություն չունի դակավին չգիտեն դակավին այդպես հեշտ չէ դերը ուզում էր գարար այդպես անել բայց ավելի հեշտ էր այսպես եւ դերը ասեց վաղը քեզ մարդ պիտի ուղարկեմ որ դու նրան իշխան օծես Իսրայելի իմ ժողովրդի վրա որովհետեւ նա իմ ժողովրդին ազատի պղշտացիներից երկից որովհետև ես նայեցի ժողովրդին նրա համար որ աղաղակը հասավ ինձ մի քանի հարցեր կան այս համարի գաբակցությամբ 4-րդ հարցից սկսյալ
Դիրոջ խոսքերով հիմա 16 համարը որ գարտացինք ինչ կարևոր նպատակի համար պետք է օծվեր սավուղը ինչ որ տեքստը ասում է Փրկե փոստացնեց սերկի այսինքն ինչու որովհետև եթե հիշում եք ժողովրդի արդեն աղաղակը Տիրոջ հանդեպ սա էր որ իրենք չէին ուզում որբեսի այլևս փոստացիների լուծի դակ գտնվեն որ իրենց տակավորը իրենց պատերազմները պատերազմի նրանք այդպես ասած էին նախկինում so եւ դեռ հասկանում է կարևորությունը սրա այո հիշենք որ Սավուղը առաջնագար Տիրոջը ընտրած թագավորը չէ նա դա Դավիթն է բայց մի առումը կա որ Սավուղը այո Տիրոջ ընտրած թագավորն է եւ մի քիչ հետ կգտեսնենք սրա վրայով ուրիշ հարց մկա նրա կապակցությամբ այնադեն կխոսենք նրա վրայով հաջորդ հարցը որը մի քանի հարց կա 16 համարի առնչությամբ ինչ է մեզ սովորեցնում 16-րդ համարը որպես առաջնորդության հիմնարար աստվածաշնչյան սկզբունք որ Աստվածը նախորդ իր կամքի մեջ ծրագրի մեջ արդեն նախատեսնում է հիմա իբր առաջնորդության հիմնարար սկզբունք մի քիչ առաջ բամը նշեցինք արդեն նրա գաբակցությամբ առաջնորդը ամեն բանի առաջ իր ժողովրդին ինչ պետք է անի այս պարակայում այս համարից 16 ինչ պետք է անի ազատի բրգի ազատի ազո գործավորի նպատակը սա է որ ազո ժողովրդին օգնի որ նրանք ազատ լինեն ստրգությունից հոգևոր ստրգությունից մեր առումով մեր քրիստոնեական հոգևոր գիրարական առումով խոսում ենք ինչու որովհետև հա ֆիզիկական առումով բղշտացիներից թշնամիներից օրինակ մեր թշնամիները ինչ են հոգևոր առումով նրա համար այստեղ հարցը տալիս եմ որ որպես առաջնորդության հիմնարար աստվածաշնչյան սկզբունք չեմ ասում միայն մեկ թագավորների նկատմամբ ընդհանրական առումով հա so այո որ ազո ժողովրդին օգնի այդ օգնի ազատի որ ասում օգնի որ ժողովուրդը եթե ստրգություն ունի լա աշխարից լա մեղքի հետ կապ ունեցող թշնամու հետ սատանայի հետ կապ ունեցող որ ոնց կարա ազո գործավորը ազո մարդը օգնի ժողովրդին որ ժողովուրդը ազատագրվի այդպիսի ստրգություններից իհարկե ինքն է պետք է ինքնին ուշադրություն ունենա որովհետեւ կարողանա ծառայել նրանց չէ եթե թակավորը կամ ազո մարդը հոգևոր գործավորը ինքը իր անձին զգուշություն չանի չի կարող օգտակար լինել մյուսներին 6-րդ հարցը ինչ է նկատի ունենում Տերը ասելով Սամվելին քեզ մոտ մի մարդ եմ ուղարկելու ինչ է նկատի ունենում Տերը ասելով Սամվելին քեզ մոտ մի մարդ եմ ուղարկելու շարունակությունն է որ դու նրան օծես իշխան հա բայց իբր հոգևոր սկզբունք հոգևոր վարտաբերություն այդ առումով հիմա դերը այդպես ասում է որ ինչ պիտի անես այո բայց սրա վրայով երբ որ մտածենք ազո գոմից ասված ինչ անում է այստեղ նախախնամությունով նրա ինք արդեն գարկավորում է պատրաստում է ամեն բան որբեսի ստացվի իր գամքը շիտակ է այո ինչու որովհետև Սամվել ինքը ազո ճանապարհները գիտի բայց Տերը այդ խոսքերով ասում է որ ես քեզ վաղը մի մարդ եմ ուղարկելու սա ազո նախախնամությունն է մեր կյանքում ասված կարա մի մարդ ուղարկել կամ մի գին ուղարկել օրինակ իմ եւ գնոջս պարակային այդպես պատահեց ինձ ուղարկեց կանադայից այստեղ իրեն ուղարկեց Վրաստանից այստեղ որբեսի մեզ միացնի so ազո նախախնամությունը ինքը գիտի բայց մինչև որ ես Հայաստան չեկա այն ատեն մինչև ինքը Հայաստան չեկավ այն ատեն մեզ համար մարդկային առումով ասին աշխարհիկ մարդու առումով ազուկատիբություն էր փախտը այդպես բերավ այդպեսի տերմիններ մենք չենք օգտագործում ազո նախախնամությունը ասված իր էշերը օգտագործում է որբեսի Սամվելի եւ Սավուղի միացնե so յմյուս հարցը էլի հարց կա 16-րդ համարի 16-րդ համարը բավական ասին
բան ունի մեջը, այսինքն ոնց որ բեռնավորված աստվածաբանական ճշմարտություններով եւ սկզբունքներով համարը 7-րդ հարցը ինչ է ցույց տալիս Տիրոջ 16-րդ համարի վերջին խոսքերը այդ վերջին մասը որ ասում է որովհետեւ ես նայեցի ժողովրդին նրա համար որ աղաղակը ասավ ինձ ինչ է ցույց տալիս 16-րդ համարը Տիրոջ վրայով նրա բնավորության մասին ոնց որ Սաուլը մտածեց իր հոր մասին, որ ինքը կարող է իրան վատ զգա, չէ։ Նայեցել Տերը տենում է ոնց որ վատ ազգում ժողովուրդը ու ինքը ունի այդ հնարավորությունը, որ լուծի այդ ժողովրդի հարցը։ Եվ հոգ տանում է, այո։ Մեր Տերը տենց Տերը։ Այսինքն Տերը կարող է ասել, որ սա Տիրոջ ժողովուրդն է, հին ուխտի ժողովուրդն է, իրենց մեղքերով նույնիսկ։ Ինչու որովհետև Աստված Աբրահամի, Իսահակի, Յակոբի խոստումներ տված եւ այդ խոստումներու համաձայն է որ ինք շարունակում է նրանց հետ։ Տերը կարող ասել։ Իսկ կարանք ասենք, հա ասե։ Ժողովուրդը խնդրում են Տիրոջից, Տերն էլ պատասխանում է։ Դե համարներ որ նրա համար որ նրան աղաղակեցին ինձ։ Այո, այո։ Այո, ադի շիդագ է։ So Աստծո հավատարմությունը ցույց տալիս է։ Դերը չի ասում որ այսեք սրանք թակավոր ուզում են ինձ մե վազանցնում են ինձ մերժում են իրենք ով են որ ես իրենց ասածը պիտի անեմ կարար դերը ասել եւ արդար լիներ կարար ասել որ ես ցեզի դադում եմ ծեր մեղքերի վրայով եւ դուք հանցավոր եք ծեր մեղքերի համար պիտի դանչվեք պիտի տարաբեք պիտի բաճվեք պաշտածների ցերկը պիտի դամցես կամ մյուս ազգերի ցերկը կդամցես եւ այլ բայց դերը այդպեսի ասված չէ Տերը դակավին ողորմած է իր ժողովրդին, ինչպես մեզ ալ ողորմած է, անադականորեն, եկեղեցականորեն, այսինքն ընդհանուր քրիստոնեությունը, ոչ մի ցևով իբր քրիստոնյաները մենք կատարյալ չենք Աստծո առաջ կամ մարդկանց առաջ։ Այստեղ կարելի է մի հատ Այո, ասա։ Որ ինչ մեծ սիրտ ունի մեր Տերը, որ արդեն այս կոնտեքստում իրանք ընտրել են թակավոր ոչ թե Տերը Մերժած են նրան։ Մերժած են Տիրոջ եւ որոշ մարդ որ մերժած է ինքն տարապես հերու է պահում իրան այդ մարդուց ու չի ուզում էլ հարաբերություններ բայց Տերը այդքան մեծ է որ ինքը արդեն ոնց որ երեխու նման իրանց երեխեքի Չդակ այո որ դերը բարի է հավատարիմ է ասերը մեծ սիրտ ունի այդ սրտի մեջ կարա տեղավորվի այդ մարդը որովհետեւ որոշ սրտերի մեջ մարդկային առումով մենք չենք տեղավորվում ամեն մեկս մեր սրտերի մեջ ուրիշի սրտերի մեջ որովհետեւ խնդիրներ կա սեր չունենք չէ կամ դերը նրա համար է որ ասեցինք մի քիչ առաջ որ դերը կարող էր ասել կացեք ինչ ուզում եք արեք ինձ մերժեցիք հա գնացեք ձեր մեղքերը հա ինչ ուզում եք արեք չէ դերը այդպես բաներ չունի մի խոսքով նեղվեցած ձեզանից նեղացել եմ ձեզանից գիտեր Դերը այդպես է եւ նրանից արդեն տեսնում ենք իր Պապա դառնաս հայր հասկացա դի դուք ճիշտ եք ասում ես կարամ թեորետիկ բան մտածեմ դրան պատկերացնեմ բայց զավակներ 40 տարի է process-ի մեջ Ճանաչ հայրական սերը ամենուրեք զգացման ճիշտ է ամեն մեկ ասուպես չի կատարել չի բայց այդ հայրական սերը միշտ տանում է դրան երբ որ մեկը հայրական նոր տեսնող սա մի հատ ուրիշ բան պատասխանություն ես կրում եւ ավելի շատ սիրով պատրաստ ես ենք դες Մինչև հիմա որևէ հարց կա շատ բարձ տեքստ է so լա մեր Արցանց քույրերից եղբայրներից լա այստեղից Եթե հարց կա հարցրեք խնդրեմ չէ թե ոչ շարունակենք Շատ լավ Եվ երբ Սամվելը 17-րդ համար Սավուղին դեսավ դեր նրան ասաց Հիմա նայեցեք Ամեգը գարա հարց տալ դերը ոնց ասաց նրան Նրա գողքը կանգնեց նրան ասաց նրա սրդում մտքում
ուղղակի իր հայտնությունը դվեց, մի բան հստակ է, որ Տերը ասաց նրան, Սուրբ Գիրքը ավելորդ չի ասում, ուրիշ տեղեր կա, որ հիշում եք, դերը օրինակ կարող է կալ գանգնել եւ սավուղ ասել նրա գողքը, կամ այս պարակային չի ասում, բարձրապես ասես, դերը նրան ասաց, ահա այն մարդը, Այսինքն սա չենք կարող ասենք Իսրայել ասեց, հա, կարող է նա ասեց, հա, չի հայտնում միջոցը։ ճիշտ, միջոցը չի հայտնում, ինձ եւ ասեց, չի դակ։ Ահա այն մարդը, որի մասին ասացի քեզ, նա պիտի իշխի իմ ժողովրդի վրա։ Եվ Սավուղը դրան մեջ մոդեցավ Սամվելին ու ասաց, նայեցեք, իհարկե հիմա այս պարակայում ինք ոնց որ բադամամ մարդկային դիտանկյունից բադամամ մոդիկացավ հարցրեց, աղաչում եմ, Սավուղը Սամվելի մոդիկացավ, իրեն հարցնում է, աղաչում եմ, ինձ ցույց տուր թե որտեղ է դեսանողի տունը։ Եվ Սամվելը պատասխանեց Սավուղին ու ասաց, ես եմ դեսանողը։ Ինչ լավ բան։ Բայց դա քիչ է քան տարեկաներ Սամվելը որ Սամվելը 68 էր։ քան տարեր մարգարեություն անում։ 68 էր ինքը։ Քան տարեկան։ Կարող է Մի 40 տարի 40 տարի պես բան մռած էր արդեն։ Այդպես բան։ Ժամանակը որ ժողովուրդը ոնց չեն ճանաչում Սամվելին, որ Սավուղ չի ճանաչում։ Չէ, այնադեն այնպես մջերը ամեն մարդ գիտեր, երեսը դեսած էր։ Եվ Սավուղը ներողություն Սամվելը հիշում եք, որ մի քանի դեղեր կար շրջան անում էր տարեկան։ Ինքը բոլոր Իսրայելը այդ արումով չէր բդուտում սովորապես։ Որոշ շրջան ուներ, որ իրար մե ասենք քանի մղոնների տարածք էր եւ ինքը իր դնից գնում էր, հետո վերադառնում էր իր տունը, տարեկան իր բանը, իր ծառայությունը սա չի նշանակում ուրիշ տեղեր երբեք չէր գնում, բայց իր հիմնական ծառայությունը այն շրջաններում էր իր ազդեցությունը։ Ուզում ասում այդքան ճանաչված այդքան տարիներ։ Հա, բայց ասել չէ որ դեմքը գիտնային անպայման։ Այո, հիմա այսօր լիներ, իհարկե դարբեր հարց էր։ Հա, երախոսի վրա, Facebook-ում կա։ հա, երախոսի վրա կամ Facebook-ում ինչ որ, այո։ Եվ Սամվելը պատասխանեց, ասեց Սավուղի, ես եմ դեսանողը, եկ իմ արջևից գնա։ Բարձր դեղը։ Այսօր ինձ հետ կերագուրու դելու, պատկերացրու, որ մի անգամից Սավուղ այս բառերը լսում է։ Եվ որ այս բառերը լսում է, սա բադիվի հարց է։ Ինչու որտեվ Ազո մարգարեն եւ որ ասում է որ ասին հետս բարձրացիր եւ իմ արջևիցս գնա միասին հաց ուտելու պիտի գնանք այստեղ այսինքն կարևոր բան է հա բարձ մարդու համար Սավուղի նման որ ինչու Սավուղը դակավին ինքը բարձ մարդ է հաջորդ գլխի մեջ արդեն ինք իր բերանովը խոնարհապար պիտի հայտնաբերես սա եւ որ ինք այսինքն պիտի հասկանա որ թակավորոծելու այսինքն այդ բանը գա գարելիությունը գա հնարավորությունը գա ինքը պիտի ասե որ ասի մի խոսքով ես ով եմ Բենյամինի ցեղից գիսի որդին ասի մի խոսքով այդպես սա կարևոր անցմը չեմ սա արումով բայց Սամվել այդպես ասեց նրան եւ ասեց վաղը քեզ ճանապարհ կդնեմ օհո հիմա նայեցեք պատասխանը եւ քեզ գասեմ այն ամենը ինչ կա քո սրտում ասի քո դարդը ինչ է ինչի մասին խոսում է ինքը առաջնագար կորեն ինչի մասին խոսում է եւ որ այդպես ասում է քեզ գասեմ այն ամենը ինչ կա քո սրտում այսինքն քո էշերի մասին ես ինչու որ մարգարեի բանը նա է որ ինքը մարգարեն եւ որ առանց որ գիտնա քո դարդը ինչ է եւ դու ասես որ քո խնդիրը սա է կնա ասիչ տեղն են էշերը գտնվեցան ինչ որ պիտի ասե արդեն ինքը արդեն գիտեց ուղղակի ասում եք գնանք հաց կուտենք հետո հա արդեն սա փաստն է Հիսուս Քրիստոսը Նիկոդեմոսին ասեց սա սրտիդ մեջ չի հա սրտի մեջ ինը ասեմ ինչու որ ինք եկավ բարի վարտաբեդ մենք գիտենք որ դու աստուծուց ես եւ այլն Հիսուս ասեց քեզ պետք է նորեն ծնալ վերստին ծնալ ինքը սա սրտիդ մեջ չի ուզած նա է շիդակ ադի պատկերազարդում էր արդյոք բայց այո ինչու որովհետեւ եթե Ազո մարգարեն այդ կարողությունը ունի եւ կարող է այդպես բացահայտել արդեն հստակորեն գիտես որ դերը խոսում է նրա միջոցով եւ այդ վստահությունը կունենաս երբ որ ինք ասե որ քեզ դերը թակավորոծում է ի միջոցով այսինքն Սամվելի միջոցով որ Սավուղ ինք այդ վստահությունը ունենա մեկը մյուսին առաջնորդում է հա նորից այսինքն մի խոսքով եթե մենք սա քարոզ անեինք քարոզի ցևով մոդիկանայինք մեր քարոշական դպրոցի արումով քո ներածականը կարա էր սկսել հետեւյալ բանով հարցով ինչ կարևորություն ունին էշերը մեր կյանքում
մեկ ասանք նայեք ես ինչ ուզում եմ ասել քարոզիչը կամ միտը էշերը կարևոր դեր ունեն մեր կյանքում ինչ առումով իհարկե մենք այդ կադագի բանով մենք ուզում ենք ուղղորդել լսարանի միտքը թեպի Աստծո խոսքին որտեղ այս իրադարձության համացան մենք գիտենք որ Աստված օգտագործում է նույնիսկ ամենա այդ հասարակ կարող է մեզ համար ոչ կարևոր չնայած որ ինչպես հայկեղբայր ասեց էշերը կարևոր դեր ունեն աշխատող գենտայներ են բեռնատար են տրանսպորտի համար հիմա էլ կարևոր դեր ունեն եթե գյուղացի է սպանես հա Երևանում էլ Հայաստանում էլ ապարանք գնացեք ինչքան ապարած է եկել ես երկիրը կառավարել Ադի ուրիշ հարց մենք նրա մասին չենք խոսում So ուրեմն հա հասկանում եմ 8-րդ հարցը որ երկու խոսքերով են լավակույնս ցույց տրվում մարգարեի իսկությունը այսինքն նրա իսկական լինելը Ադի 1 6-րդ համարը 6-րդ համարը ինչ ցույց տալիս է մեզ Ահա որ ինչ որ ինքը ասում է բայց ինքը գադարվում է հա հարգված մարդ է ինքը հարգված չէր լինի այդ երկու բաներով որ ինք ինչ որ ասե կատարվում է եւ ինք կարող է քո մտքում քո սրտում իհարկե եթե դեր հայտնեց նրան ես չեմ ասում որ ամեն անգամ Աստծո մարգարեն մեկումը դեսներ մի դասեր ես գիտեմ քո սրտում ինչ կա ասե ես գիտեմ քո սրտում ինչ կա նրա մասին չենք խոսում բայց այս երկու ասենք հագանիշներով մեզ ցույց տալիս է Աստծո խոսքը որ Սամվել ճշմարիտ մարգարե է իրական մարգարե է ընդհանուր որ ներողություն որ նայում ենք Աստվածաշնչյան ասենք պատմությունների մարգարեների երբ է սրտի մեջին ասում Աստված երբ է հայտնում որ սրտի մեջին ասի դիմացինի որ իր մարգարեն երբ որ պետք է հաստատի մարգարե այո եւ մարգարեի տերն մարգարե դերնա ինքը նաեւ Սավուղիալ սա աբացույց է որ սա ճշմարտապես Աստծո կողմից որոշումն է որ իրեն թակավորոց են Մարգարե միջոցով չէր այդ բանով բացատրությունը բայց բացատրությունը երազը Աստծո կողմից էր իհարկե Ոսում ներսի իմանալը ընդհանրապես Աստված կամ իր մասին է հայտնում ասում կամ իր մարգարեի մասին որ իր մարգարեն է եթե ապացուցի իսկ եթե արդեն հաստատ թե մարգարեն գիտեն որ մարգարե է ապացուցելու խնդիր չկա ստոմա այդ կատես դեպք որ ասա Աստվածաշնչում Մգա եթե ուրիշ մտորենք տարբեր օրինակներ garanք գտնել ավանական է Հիմա Դանիելի բարակային իհարկե օրինակ նույնիսկ հիշում ենք Հովսեփի բարակային ալ Հովսեփն ալ ինք Աստծո կողմից մեկնաբանեց երազը օրինակ եւ որ փարավոն տեսավ փարավոն միան երազը տեսավ բայց երբ որ ինք ասեց ինչա եւ այո բանի բարակային ալ Դանիելի բարակային ա որ տակավոր մի չասեմ դուք պիտի ասեք գիտար այդպիսով դե հաուզոսն կամ Աստված փաստում որ ինքն է Աստված կամ էլ մարգարեի վրա փաստում որ մարգարեն Մարգարեն բարգան որ եկան Սամվելի մոտ չէ ասեցին ինչ որ ասում է կատարվում է ինքը ավելի հաստատ ավելին արեց ոչ թե ինչ որ հարցնեք պիտի պատասխանեմ այլ միջոց ձեր հարցնել ես կասեմ ձեր մեջ ինչ կա ավելի այդ երկու բաները այո մեծ բան տվեց թե նրա մեջինը հայտնե եւ թե ասե օրինակ հիմա նրա մեջինը հայտնեց գիտեմ ասեց էշի հարցն է կոկալը եւ երկրորդ ուրա իրանց ակնկալածից ավելին ասում Եթե դեռ այդպես ուզեց, իհարկե, ինքը այդպես կարա, իհարկե, որոշել անել այդպեսով։ Շարունակելով 20 ասան 20-րդ համար, իսկ 3 օր առաջ, հիմա արդեն իսկ Սամվել ասում է, 3 օր առաջ, աստեղ արդեն հայտնի է 3 օր առաջ է, գորած էշերի համար մի մտակվիր, քանի որ նրանք գտնվել, շաբաթներ չէր, 3 օր առաջ գտնվել են, բայց ամբողջ փապակն ում է վերաբերում, չէ որ քեզ եւ քո ամբողջ տան համար է, սա ասելու ցև է։ Սա ասելու ցև է, որ այսինքն Իսրայելի փապակը իբր թակավոր քեզ համար է, որ դու բիդի այդ արմո, մի քիչ այստեղ ոնց որ կարծեք թե ինքը հանելուգայի ցևով խոսում է, մարգարեն, բայց այդպես ինքը արտահայտվում է, բայց Էշերի մասին արդեն ասեց, նրանք գտնվել են ասեց մի մտակվիր, եւ Սավուղը պատասխանեց ու ասաց. Բայց միթե Ես Իսրայելի ցեղերից ամենափոքր ցեղից Բենյամինից չեմ,
Եվ իմ ազգադողմը ամենափոքրը չէ, արդեն հասկանում է ինչի մասին խոսում է։ Բենյամինի ցեղի բոլոր ազգադողմերից ինչու ես ինձ այդպիսի խոսք ասում։ Արդեն ինքը հասկանում է առնչությունը, թե Սամուել մարգարեն ինչ ուզում է ասել։ So, ասեցին կարևոր անց չեմ ես այստեղը։ Հիմա 9 հարցը, թիվ 9 հարցը նայելով, որ երկու դեպքերում է Սավուղը ցուցաբերում խոնարհություն։ Հիմա 10 համար եւ 21 համար։ Ասում է եւ Սամուելը երիտասարդին ասեց լավ ասեցի եկ գնանք։ Ահա, մտիկ արեց։ Այսինքն խորուրդի կապարի մտիկ անում է, չի ասում ես այստեղ քո բոսն եմ, քո վարպետն եմ, քո տերն եմ, դու ով ես, գիտես այդպիսով։ Ծավա եկել ես Ինձ սովորեցնում ես մի բան, այո, այո։ Որ դեմել է ինքան ազատություն ցույց տալու։ Հա, մա 10 եւ 21 համարների այդ խոնարհությունը ավելի նազանություն է ավելի, այդտեղ խոնարհություն ցույց տալիս 10-րդ համարում եւ այստեղ 21 համարում իհարկե միանշանակ։ Հա, որտեվ այսին կարևոր անց չենք ասում է, ես եւ իմ հորս տունը։ So ինչպես կարա ստացվել այդպես։ Հիմա իհարկե այս հասկացողությունը մեզ ցույց տալիս է, որ մարդիկ նույնիսկ այն օրով այսօր էլ կարող է մտածեն, որ չէ, եթե օրինակ մեկ ուզում է օրինակ կառավարության մեջ ծառայի, կամ ասենք կառավարական բարձր դիրք ունենա, իբր պաշտոնյա, պետք է ասինչ ընտանիքից, այնինչ ընտանիքից լինի։ Այն բարակային թակավոր իբրև։ Բայց Աստծո մոտ այդպես բան չկա։ Ինչու, որովհետև եթե ասված ենք սահմանելը, նույնիսկ եթե այս անձը դիրոջ ուզած անձը չէր կատարելապես, դա գավին Աստծո դրած մարդն է։ Եվ նրա համար է, որ ինչպես որ մենք գիտենք, մեր կառավարություններում պետք է հնազանդվենք, մինչև այնադեմ, որ իհարկե սուրբ կրկի ագարակ չեն գնում։ Այդ հարկանքը պետք է ցույց տանք, համբերով պետք է ենք, աղոթով պետք է ենք նրանց համար, ինչ որ արդեն Աստծո խոսքը մեզ սովորեցնում է։ Եվ հետո ասում է 22 համար, եւ Սամվելը վերցրեց Սավուղին ու նրա ծառային, նրանց տարավ սրահը եւ նրանց դեղ դվեց հրավիրյալների վերևում, որոնք մոտ 30 մարդ էին։ So at 30 մարդի մոտ առավել Սամվելը, Սավուղը եւ այդ ծառան էլ, որ նրա անունը չունենք։ Մի խոսքով ասիկ ուրիշ հոգեվոր զգացմունք մնել։ Երբեմն դու քո բաժինդ անում ես ուրիշներին օգտակար լինելու, ինչպես որ այդ ծառան Սավուղի կապար դվեց, քաչալ երեց, որ ասեց շարունակենք գնալ, ասինչ մարդու մոտ գնանք, բամը չունենք, ունենք որոշ արձատ կա, այդ արձատը արանք տալ իրեն իբր նվեր եւ այլն։ Այսինքն մի խոսքով անհայտ անձեր առանց անունի։ Եվ մենք ալերում մեր ծառայության մեջ սխալ բան չկա, եւ որ անհայտորեն անենք ինչ որ անում ենք, որ ամենակարևորը ով գիտի, դերը գիտի եւ դերը արդեն այդ ծառայի մասին Աստծո խոսքի մեջ բաբանած է։ Բահած է եւ լրա մասին ունենք, ինչպես ասված այդ ծառային օգտագործեց, որ այս օղակը Սամվելի եւ Սավուղի միջև ստացվի։ Այդ իրար հանդիպումը լինի։ Եվ Սամվելը ասաց խոհարարին 23 համարը դուր այն բաժինը, որ ես քեզ դվի եւ քեզ ասացի, որ այն բահես քեզ մոտ։ Եվ խոհարարը վերցրեց ազդրը նրա վրայի մսով ու դրեց Սավուղի առջև։ So բադիվի հարկանքի նշան եւ Սամվելն ասաց. ահա մնացյալը առաջը դիր եւ գեր։ Քանի որ այն բահից ի վեր, երբ ասացի թե ժողովրդին հրավիրել եմ, քեզ համար է բահված։ Հիմա այստեղ իհարկե միայն գիտենք որքան որ Աստծո խոսքը ասած է, հետեւյալը։ Այդ ասենք մսի կտորը խոհարարը գիտեր, միտը ժողովուրդը գիտեր, ուրիշ բան։ Կարող է որ խոհարարը իր բեռնից բարձրած լիներ, որ այդ միսը Սամուել մարգարեն ասեց, այդ միսը պետք է մի անձի կարևոր անձ ունենք երևի գալիս է։ Չգիտենք։ Կարող է ասես, կարող է չասես։ Ազդ է ասում, հիմա մեր մոդել գալիս է, մաչա են ասում, օրինակ եթե միտեղ գնում են, լավ կտոր է, մաչեն դնում են այդ իրանց արգաժան հյուրի առաջին այդ մեծ մսի կտորը, շեշտում ազդը։ Հա, ազդրը, այո։ Ազդրը արգաժան մարդկանց դիմաց են դնում, էլի։
Հաստատ Հրան հայ։ հրան չի Դե հայերի մոտ կա, մեր մոտ կա էլի։ հրան Eastern people, չեն ուտում ազդրը։ Eastern people։ Բայց եթե գարան ազդրախի չկդու։ Դե ասում եմ չէ սուր իրաները չեն դպում ազդրը։ Ագոպի Հա։ ավանդույթ։ Եվ Սամվել Մարգարեն Սավուղի ասեց, որ այսին գեր արջևի դրված է Զստիճիգը փոխչե դե սումիչեմի չեն Զիստը, հա, զստիճիգը ազդրը, հետո չի։ ազդրը Մաչին, Եվ ասում է 24 համարի վերջը, եւ այդ օրը Սավուղը ջաշեց Սամվելի հետ։ Ավասիկ նույնիսկ այս արդայությունը այստեղ, այս նախատասությունը այստեղ, այսինքն կարևոր դեր ունի, որ եթե Սավուղը Սամվելի հետ ջաշեց, ինք այո, կարևոր անձ է, կարևոր դեմք է։ Եվ նրանք բարձր դեղից իջան քաղաք։ Հիմա հիշում եք, բարձր դեղերի հարցը Իսրայելի ժողովրդի համար խնդիր էր, եւ որ գաբ ուներ հեթանոս ազգերի սովորությունների հետ։ Բայց այս պարակայում սենք տակավին անում էին, բան չկար, թեև մենք գիտենք, որ հետակայում արդեն այդ խնդիրը էլի երևում է, բայց այստեղը ինչու համար կարևոր է, բարձր դեղը ժողովուրդ հավաքվում է, կարող է օդը ավելի բարեխառն է, բարձր դեղը գարձեք թե ավելի ազոմոտ կլինես, այդ հասկացողության բաները հեթանոսական մարդիկ գնալ ունեին։ Եվ 25 համար նրանք բարձր դեղից իջան քաղաք եւ Սամվելը գդուրի վրա խոսեց Սավուղի հետ։ Արավոտը կանուխ վեր գացան եւ հենց կարող է որ նույնիսկ այդ գդուրի վրա քնեցին այդ հասկացությունը ոնց որ մենք ինչ ասում ենք այդ գրիշի վրա կամ դանիկը կամ արաստաղը ինչ որ է Արավոտը կանուխ վեր գացան եւ հենց որ լույսը ծագեց Սամվելը Սավուղին կանչեց գդուր ու ասաց եկ վերև որ քեզ ուղարկեմ Սավուղը վերև գնաց եւ ինքն ու Սամվելը ուրեմն հոմ մնացին այն օրը Սամվելի տունը մնացին, էլի վեր բարձրացան, խոսեցան եւ ինքը ու Սամվելը երկուսը միասին մնացին, ուրեմն դուրս գնացին եւ նրանք քաղաքի ձայրն էին իջել Սամվելն ասաց Սավուղին առաջ որ քաղաքին ձայրը առաջ որ դուրս գնան քաղաքից դիջանաբարը շարունակեն նրանք ծառային ասա որ մեզանից առաջ անցնի եւ նա գնաց առաջ անցավ իսկ դու հիմա գանգնիր որ Աստծո պատգամը հայտնեմ քեզ արդեն հիմա հստակորեն Սամվելը Մարգարեն ասում է որ դիրոջից քեզ բան ասելիք ունեմ մինչեւ հիմա չեր ասած այդ բառով ասած էր որ վաղ պիտի ասեմ հա հիմա ուղիղ ասում է որ դիրոջից բան ասելիք ունի եւ իհարկե դերեկամի քաչորեք շապտի ինք արդեն պիտի իր ասելիքը ասեւ անելիքը անե օձե Սավուղի իբր թակավոր 10-րդ հարցը, որ գաբ ունի մեր այս վերջին համարի հետ, 27 համարի հետ, ինչ նկատի ունի Սամվելը, երբ նա ասում է Աստծո պատգամը հայտնեմ քեզ։ Ինչի է սա վերաբերում։ Հիմա Աստծո պատգամը ասելով ինչի մասին է։ Թագավորության մասին է, որ Աստված ինչ ասելիք ունի նրան։ Հիմա իհարկե, հիմա բարձրապես միայն նա չէ, հիմա ուրիշ բաներ որ հետ կապ ունի, Աստված պիտի ասե, որ դու ով ես, ինչ ես, ինչպես պիտի անես, հիմա դերեկամի ավելի հաջորդ գլխի մեջ անդրադառնանք սրանք, ինչու որովհետև մեկ օրինակ տալով, օրինակ 6-րդ համարում գասե դիրոջ հոգին գիչնի քեզ վրա եւ այն, ասի մի խոսքով միայն մի չասե որ քեզ թակավոր պիտի անեմ։ Բաներ կա որ հետ կապ ունի։ Այդ բաներու մասին պիտի խոսե։ Հետո արդեն դերեկամի քալ անգամին նրա վրայով ավելի կանդրադառնանք։ Ուրեմն տեսնում ենք որ ինք Սավուղ մինչև հիմա այսին իր բնութակիրը ոնց որ ազնիվա, խոնարհա, մաքուրա, հա, այսին քեշ բամը չենք տեսնում նրանից եւ զգիստը այդպես էր։ Բայց մեմ որ Դավիթը արծի մեջ մտնում է, խնդիրը արդեն փոխվում է։ Ինչու որովհետեւ այս պարակային նախանցը ոնց որ ուդում է նրան։ Եվ դերեկամի քանի մը գլուխի հետ գևորոն ասենք պիտի սկսենք անդրադառնալ, բայց հիմա անգլերենով ասում ենք so far so good, մինչև հիմա լավ է նրա հետ, հաջորդ գլխի մեջ էլ արդեն կտեսնենք, որ տակավին որոշ լավ բաներ ինք ունի Աստծո շնորհով, եւ ժողովուրդը պետք ուներ թակավոր, եւ Տերը ինք արդեն այո ժողովրդի խնդրածի համացայն երքան թե տիրոջ ուզած ժամանակի համացայն, որտեղ Տերը ինքը արդեն
իր նպատակները ուներ, բայց ժողովուրդը իրենք ուզեցին իրենց ուզած ադենը, իրենց որոշումի համացան դիրոջից թակավոր խնդրենք։ Եվ դերը ասեց ինձ մերժեցին, որովհետև դագավին ադենը չէ, դագավին հարմար չէ։ Բայց մենք չենք ուզում ասել, որ դերը համակերպեցավ նրանց խնդրանքի հետ, չէ, որ դերը դագավին իր կամքը անում է, թեև իրենց խնդրանքը տալիս է, իրենց ուզածը տալիս է, եւ մենք տեսանք, որ դերը ինքը որովհետև բարեսիրտ է, ուզում է, որ իր ժողովուրդը չչարչարվի, չափից դուրս, ադենը եկած է, որ այո, ինքը պիտի տա Սավուղին, որբեսի դիրոջ ժողովուրդին ինչն է, իշխան լինի վրանին եւ իրենց պատերազմները պատերազմի եւ հոգ տանի։ Ազո ծարայի գործը սա է, որ ազո ժողովրդին հոգ տանի, այս պարակային Սավուղ ինք պետական ծառա լինելով, եթե այդպես ասենք, ինք այդ դերը ունի ժողովրդին հոգ տանելու նկատմամբ։ Ասքան սիրելներ, որովի, այսինքն շատ բարձ գլուխ է, ինքը պատմական գլուխները շատ հեշտ են, որը թե այո աստվածապանական թեմաներ կան եւ թե լիքը գիրարական սկզբունքներ կան հոգեոր կյանքի, ծառայության, առաջնորդության, անշուշտ մեղքի, հավատքի, այդ բոլորը այնտեղ են եւ ազո բնութագրի վրայով իհարկե շատ բան տեսնում ենք, նույնիսկ այս գլխից։ Մենք կարող է այո մի քիչ առաջ ասեցինք, որ Սավուղը օրինակգլխավոր դեմք է այս գլխում, բայց նորից դերն է գլխավոր դեմք այս գլխում։ Բայց հովիվ ինչ է դա գիրա սկսվում ասա որ էշը կորչում է, չէ՞։ Փոքր բանից ու գնում ասնում է որ արդեն թակավոր են ընտրում։ Ու սա մարդկանց քայլերը, մարդին ընտրելա, չէ՞, թեկուզ հերը ընտրելա, որոշումա կատարել իր տղուն ուղարկի, տղեն որոշումա կատարել լսի ծառայողին այդ որ իր հետ գնան այդտեղ Սամուելը լսում է ասում սաղ այդ ժողովուրդը հավաքում են այդ տեղը սաղ ոնց որ sense կապված է իր հետ ու ասում շնորհ Եվ դերը ինչպես է սկսեց օրնյալ էշերով։ Օրնյալ պիցա։ Ասել որ մեր կյանքում ոչ մի բան անիմաստ չի կատարվում։ Даже մեր սխալները եթե մենք կատարում ենք, Էշը ժանակ Toyota էշ։ Չէ։ Սապրավազենյան։ Սենց կարենք ասենք հովիկ եղբայրան, որ թակավոր այդ որ այդ հերը որ ուղարկել է իր տղուն, չեմ ասի որ դա իմաստուն քայլ էր, որովհետև մի տղա ունես, ոնց կարաս ուտ ուղարկես։ Հիմա մի տղա ուներ ասում, ասա չի նշանակում որ միակ տղան էր։ Հա, բարձր, բայց տղուն ուղարկի, եթե այդ տղեն թակավոր է, դա ինքը չի։ Այնտեղ շշտում է որ ինքը զորեղ է, մի գլուխ բարձր է։ Հա, գեղեցիկ տղամարդ էր։ Չէ, նայ, ես ոնց եմ մտածում։ Հարուստ մարդիկ են։ Հիմիկ որոշ մարդիկ կարան այդ տղուն բռնեն, հորիցը փող ուզեն։ Կարան օգտագործեն այդ բաները, հա, բայց ընդհանրապես Հիմա ոնց հաստատ տարածաշրջանում գիտես երեխեքի թողում են գնան միտեղ, ասես գնան։ Բայց եթե ասի գնան Աֆղանստան, ասես ստո։ Դասն데 բարի մտա։ Ու այդ ժամանակահատված շրջանում ուրեմն մի բան արզ է։ Անվտանգություն չկար տենց։ Հա, դե բարձ է, դա էլ կա, որ չի ուղարկե։ Հիմա ոնց ամեն երկիր։ Չէ, այո, ֆիլիստինները կողմը չի ուղարկել, այո։ Հետո շատ է դա։ Հիմա էլ ամեն երկիր չի ուղարկի երեխուտ ազատ։ Անգիստասս որպես գնան։ Այստեղ կա կասես գնան։ Ինձ էլ որ թողել են ստեղ գամ լավ է։ Դեսը։ Շալավ, քույրեր եղբայրներ ջան։ Եզրափակիչ հարց կամ հարցեր կան, որ գարանք անդրադառնալ նրանց, ելա on-line եղբայր քույրերից։ Շատ լավ է։ Լա այստեղի եղբայր քույրերից, so ինչ կասեք։ Բարձ գլուխ է, այո, որտեվ ինքը այդպիսի գլուխ չէ, որ օրինակ նոր գդագարանի Բողոս Արաքյալի նամակներից եւ այլն չէ, պատմական գլուխ է, եւ պատմական գլուխի լավությունը նա է, որ ինչ որ կա այնտեղ է։ Հա, իհարկե, մի քիչ պետք է մտորենք մեջը սկզբունքները կամ գիրառումների վրայով, բայց ինչ որ կա այնտեղ է։ Շատ լավ, եթե ուրիշ հարցեր չկան, մի աղոթքով փակենք եւ այսօրվա համար այսքան։ Շատ լավ, Հայկ եղբայր ջան, աղոթքով կարանք փակել, հա։ Սիրելի հայր, շնորհակալ ենք այս առիթի համար, որ տվեցիր մեզ, խնդրում ենք Տեր շարունակենք մեզ այս հավաքույթները, խնդրում եմ այս հետողությունները դու օրհնի,
էլ ավելի քո խոսքը մեր մեջ ամրապնդելով, Հայր, օրհնի ներկաներիս եւ on-line քույր եղբայրներին, որ ժամանակ դրեցին այս ժողովի համար, որ քո խոսքի շուրջ ամրապնդենք մեր սրտերի մեջ այն թանկագին բաները, որ տվել ես մեզ, որ պահպանենք մեր սրտում, աճացնենք եւ տարածող լինենք Տեր Աստված։ Փառք ենք քեզ տալիս բոլոր օրերի համար մեր եւ հետագա օրերի համար էլ Տեր, որ դու մեր սրտերում կատարես մեր քո կամքը Տեր Աստված եւ ողորմես մեզ եւ ներես մեր մեղքերը, քանզի մենք անարժան ենք, բայց դու մեզ փրկում ես Տեր Աստված։ Փառք քեզ Հիսուս։ Հավիտյանս դու փառավորվես Հայր, Որդի եւ Սուրբ Հոգի։ Ամեն։ Ամեն, ամեն։